Bazaar. Bazaar, kde chceš listit? Kde listit? Bazaar, kde chceš listit? Kde listit? Kde chceš ի տխրություն մեր այսօրվա ղեկավարության ու մեր Գևին գրած իմ նամակի մեջ մի հատված եմ գրել, պատմում եմ, որ խմբիս երեխեքին պատմում եմ իր մասին, Գևի մասին, մի տեսակի ացմունքով լսում են ու ամեն մեկը իր մեջ երևի մի ձևով սիրում է Գևին առանց ճանաչելու, դե ես էլ ճանաչելով եմ սիրում ու շատ շատ եմ սիրում. Գևյան, բարև նախ, ես հպարտ եմ, որ քո պես ակտիվիստ ընկեր ունեմ ու միշտ իմացի, որ ես ինչ է լինի, ինչ պարագայում է լինի, ես քո կողքը կանգնած եմ միշտ ու իմացի, այն մարդկանց վերջը գալյով, ով որ վատություն ունենար է ինձ, քեզ, մնացած ակտիվիստներին. Ոչ մի բանի մասին մի մտածի Գևյան, շատ չեմ մտածի. Ես ամեն ինչ արդեն ավարտված է, բաժակներս լցվել է, շուտով կհանդիպենք, կամ քեզ կհանեն, կամ մենք կգանք, դու խոր։ Աննան, դու, Թագիտը, ես, դու, պետք ես արդեն աշխել էի։ Վերջը աղբերս, միշտ հիշի, որ քեզ շատ սիրում, հարգում ենք ու բոլորս էլ քեզ սպասում ենք։ Կրիպներում հերոսանալուց ավելի դժվար է կյանքում հերոսավայել կեցված ունենալը։ Գևջան, դու կամա ակամա հերոս ես դարել, օրինակ ես դարել շատ ջահելների համար։